Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, սա մոլորակն է գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես լրացավ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանի քահանայական ձեռնադրության 30, եպիսկոպոսական ձեռնադրման 20 և առաջնորդության 21-ամյակը։ Սա հիրավի կարևոր իրադարձություն է սիրված առաջնորդի և հավատավոր լորեցիների համար։ Մենք ևս միանում ենք բոլոր շնորհավորանքներին, Գուգարաց թեմի առաջնորդին նվիրված միջոցառումը ավարտվել է ժամեր առաջ։ Մանրամասնում է Հերմինե Յավարյանը։ Գուգարաց թեմի առաջնորդին ողջունում են հոտնկայս, Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանի և ողջ թեմի համար հոբելյանական օրը գերաշնոր առաջնորդի քահանայական ձեռնադրության 30, եպիսկոպոսական ձեռնադրության 20 և առաջնորդության 21-ամյակի կապակցությամբ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճում Նարեկ մշակութային կենտրոնի Սուրբ Աստվածամայր երգչախմբի մասնակցությամբ կազմակերպվել էր տոնական երեկո։ Մինչհամերգային ծրագրին անցնելը առաջնորդանիս եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վահան քահանա Ազարյանը խոսեց թեմի առաջնորդի աստվածահաճո և ազգանվեր գործունեության մասին, հիշատակելով այն դրական փոփոխությունները, որոնք արձանագրել են ոչ միայն իրենք հոգևոր դասի ներկայացուցիչները, այլ նաև հայ առաքելական եկեղեցու լորեցի հավատավորները։ Ամեն քաղաքում, ամեն հայաստանում գործող եկեղեցիների առկայությունը հոգևորականների ճիշտ է, ոչ բավարար, դա արդեն որոշակի քանակության առաջություն։ Այնինչ երբևիցե չեր մտածի 21 տարի առաջ ընդհանրապես 2 հոգևորական ունեցող թեմում կարելի էր իրապես 21 տարի հետո ստեղծել այսօր արդեն անուն, վարտակ և լուրջ գործունեության մասին խոսող իրավիճակ։ Երևի թե շատ-շատերը երբևիցե չեն զարմանում, երբ տան անուն Սեպու սրբազան, որը հիմնը չմանաթեմում մասին է խոսքը։ Երբ ասի հայ իրականության մեջ մեր պետության անկախացումից հետո եկեղեցու գործունեության մեջ գուգարածտեմ, որը հիմնը չփնտրի նրա տեղը։ Եվ իրավի պետք է ասել, շատ ու շատ գործունեություններ վերջին տարիների հատկապես զարգ առան եկեղեցիների նորոգությունները, նորերի կառուցումը, հոգևորականների գործունեությունը, սոցիալական բարեգործական ծրագրերի մեկը մյուսին հաջորդող ծրագրերը այլևս զարմանալի չեն դառնում։ Կարծես թե խորը տրամաբանության մեջ են մտել, իրենց լուրջ պահանջի մեջ, որովհետև այդ տրամաբանությունը ինքն արդեն իր քթի մեջ և լոկոմոտիվային տարբերակով իր առաջնորդությամբ թեմական առաջնորդ Սեպու Սրբազանը գործի է դրել։ Նախ թեմի առաջնորդից օրհնություն ստացան երգչախմբի անդամներն, ապա անցան գործի։ Միջոցառման ընթացքում հնչեցին հայկական ու արտասահմանյան հոգևոր երգեր, նաև դասական ու ջազային մոտիվներով։ Երիտասարդ երգչախումբն արժանացավ նաև հանդիսականների հավանությանը։ Սեպու Սրբազանի ծառայության անցնելու տարիներին Լոռիում գործում էր միայն 2 եկեղեցի, կար 2 սպասավոր։ Այժմ թեմում 17 հոգևորական կա։ Գուգարաց թեմի առաջնորդն անցնող 20 տարիների ընթացքում ձեռնամուխ է եղել խոնարհված ու քանդված եկեղեցիների և մատուռների վերականգնման ու օծմանը։ Այժմ եկեղեցաշեն գործունեության արդյունքում մարզում գործում է 65-ից ավելի աղոթքի տուն։ Լինել հայ արդեն իսկ առաջատու է։ Լինել քրիստոնյա արդեն իսկ բախտավորություն է, բայց ունենալ այնպիսի հոգևոր ծայրահեղներ, ինչպիսին Սեպու Սրբազան Չուլջյանն է, սա արդեն
աստվածաշնոր գործ է, ես չեմ չափազանցում, հայրենասիրության մեջ զինվոր է, հավատքի մեջ առաջնորդ է, հայրության մեջ գետասիրտ քաղաքացի, եւ դրա բոլոր փաստերը կան, եկեղեցա շինարար է, հոգու շինարար է։ Սեփու Սրբազանը այս տարիների ընթացքում, 30 տարվա ընթացքում արեց այնքան, ինչքան մենք դարերով չենք կարող։ Հաշվեցեք ինքներդ, թե քանի եկեղեցի վերանորոգվեցի կարծես։ Քանի մարդ ձերք մեկնիր եղբորը ծրագրով տուն ստացավ։ Քանի հազար երեխաներ հանգստացան ծիծեռնակ ճամբարում, եւ արտասահմանից եկած, եւ Արցախից եկած։ Նայեք, թե ինչքան կարողացավ նա արժանանալ հավատացյալների ոչ միայն հարգանքին, այլև սիրուն և վստահությանը։ Ահա այդ երևույթյանունը Սեպու արքեպիսկոպոս Չուլջան Սայերնան։ Եվ մենք հպարտ ենք նա։ Եթե ոչ մի բան էլ առաջ չլներ, ինքան շինարարությունը, ինչքան կատարել է Լոռու մարզում, Սրբազանի կողմից է կատարվել, բավական է այդ մարդուն, որ մեր աչքին բարձանա, նա մեր աչքի վրա, մեր գլխի վրա տեղ ունի այդ մարդը, շատ գործ է կատարել։ Աստվածաշունչ Մատյանն ասում է, թե մարդու սիրտն այնտեղ է, որ նրա գանձերն են, ըստ ձեզ որտեղ է հայ ծնողի գանձը։ Հայ ծնողի գանձն այնտեղ է, որտեղ նրա զինվոր զավակն է, մեր գանձը հայոց բանակն է, Սրբազանի խոսքերն են։ Հայ զինվորի կողքին հոգևորական դասն ու երիտասարդությունը թեմի առաջնորդի գլխավորությամբ կանգնեցին նաև արցախյան քարորիային, ժողովրդին էլ աղոթքներով ու աղաչանքներով Սրբազանն առաջնորդեց ամենակարողի պահպանությունը հայցելու։ Գործունյա, բավականին նվիրյալ, ազնիվ, մի այնպիսի նվիրումով եկավ ու սկսեց աշխատել, որ մենք բնականաբար բոլորս միացանք նրան և սկսեցինք նաև սովորել իրենից, սովորել այն, ինչ որ ժամանակին, սովետների ժամանակ մենք չունեինք, հետ էինք ընկել ինչ-ինչ պատճառներով։ Կրկին անգամ շնորհակալություն Տեր Աստծուն, որ Սրբազանը եղավ մեզ մոտ, որովհետև կրկնեմ, ինքը բավականին նվիրյալ գործունյա մարդ է և շատ-շատ բան է փոխվել այս երկու տասնամյակների ընթացքում։ Մեր ինքնությունը պահպանելու ջանքերն ապարդյուն կլինեն, եթե այդ ինքնությանը Տեր կանգնող հասարակություն չձևավորենք, ասել է Սրբազանը։ Եթե քո երկրի ներկա վիճակը քեզ չի գոհացնում և մտահոգ ես ապագայի համար, պատրաստ իր կրթյալ և հայրենասեր սերունդ։ Թեմի առաջնորդն այս տարիներին ոչ միայն հոգևոր առաջնորդ է, այլ նաև օրինակ է ծառայում նվիրումով, հայրենասիրությամբ ու հոգատարությամբ։ Հիրավին այր ջանքերն է ներդրել հայրենիքի ու Սփյուռքի պատանիների համախմբման հոգևոր դաստիարակության և սեփական հողի հետ կապվելու գործում։ 15 տարուց ավելի գործող ծիծեռնակ ճամբարը դրա վառ օրինակն է, որը յուրաքանչյուր հերթափոխին ընդունում է հազարից ավելի հայ երեխաների աշխարհի տարբեր անկյուններից։ 17 անտուն ընտանիք ձեռք մեկնիր եղբորը ծրագրի շրջանակներում օգնության ձեռք մեկնեց կարիքավոր հայրենակցին։ Եվ հարկ է նշել, որ ծրագիրն այդչափ հաջողություն չէր ունենա, եթե չլիներ այն վստահության և հոգածության մթնոլորտը, որը ստեղծվել է հիմա։ Բարերարները վստահ էին, որ իրենց ներդրած միջոցներն ապահով ձեռքերի մեջ են հանձնել և որ դրանք հասնելու են հենց կարիք ունեցողներին։ Այդպես էլ եղավ։ Իր հոգևոր ծառայության ընթացքում գրանցած ձեռքբերումների մասին Սեպու Սրբազանը, սակայն, տոնական երեկոյի ընթացքում չխոսեց, միայն նշեց, որ ամենն Աստծո շնորհքով է արել ու Աստծո ժողովրդի համար։ Այն խոսքերը, որ Տեր Վահանը ուղեց իմ հասցեին և 10 տարի վրա գրված կամ պատկերված նկարները, դրանց համար, այդ ձեռքբերումների համար ես նախ և առաջ պարտավոր եմ երկնային տիրոջը Աստծուն, ով օգնեց ինձ, օգնեց մեր եկեղեցին, օգնեց մեր լավեցիների, մեր ժողովրդին, որ մենք ունեցանք այսքան ձեռքբերումը, սա իմ ձեռքբերումը չէ, բնա, քաղցի։ Եթե Աստծո օրհնությունը չլիներ, եթե Աստված ինձ չօգտագործեր, իբրև գործի, ծառայող գործի, որ պետք է այդ գործիքը ծառայի միմիայն, այս երկիրը, Հայաստան աշխարհը վարելու, մշակելու, կառուցելու և վերակառուցելու գործում ես ոչինչ անել չեմ կարող։ Բոլոր ձեռքբերումները, որ կան այսօր,
ձեզ հետ միասին ձեր դերունը աստուօրինությունն է։ Ես ընդամենը պիտի ասեմ, փակ քեզ Աստված, փակ քեզ, որ օգնեցիր ինձ և որ արժանացրի դառնալ իմ եկեղեցու սպասավորը, հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու, բացարձակ արժեք, անփոխարինելի սրբություն երկրային կյանքում ինձ համար, որ այս եկեղեցու սպասավորը դարձա, հարկ եմ տալիս Աստծուն, և հարկ եմ տալիս Աստծուն, որ այն ժողովուրդը, որ կոչվում է հայ, ես այդ ժողովրդին ծառայեցի, և հարկ եմ տալիս դարձյալ Աստծուն, որ այդ ժողովրդի լորվա հատվածին հատկապես առավել քան որևէ այլ հատվածին կարողացա իմ խոնար ծառայությունը դերել, և այնինչ եղավ չէր կարող չլինել, որովհետև մի ժողովուրդ, որը որ արժանի է բոլոր տեսակի ծառայությունների սպասարկության, ես այդ ժողովրդին ծառայեցի, և որի համար ասում եմ ափսոս, ափսոս, որ քիչ եմ ծառայել, երանի ես ավելին կարողանայի տալ իմ ժողովրդին, երանի ավելի հնարավորություններ ունենայի, և այլ ավելին անեի միասնաբար, ես այն ժամանակ ավելի լավ կզգայի ինձ, և սակայն ինչ պիտի ասեմ, ճիշտ այնպես ավետարանում է Աստված, անպիտան ծառայ է, և կարողացա անել այնքան ինչքան կարող է, ներող է Տեր Աստված, ներող է սիրելի ժողովուրդ։ Երեկոյի մեկնարկն էլ ավարտն էլ ասդարարվեցին տերունական աղոթքով։ Այս անգամ թեմակալի շուրթերից ու օրհնության բառային հավատավոր ժողովուրդը, ով տարիներ ժառանգ զորակցել է հոգևոր հորը։ Ինչպես ասում են, վարձքդ կատար սրբազան հայր, Աստված օգնական։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, հիմա խնդիրների մասին, այսօր մեր դիտակետում կրկին վթարային շենք է, որի առաջին հարկերը վերածվել են հասարակական զուգարանի ու աղբավայրի, Մոլորակի լրագրողն է զրուցել դժգոհ և անհույս բնակիչների հետ։ 88-ի աղետից հետո տարիներ անց բնակիչները շարունակում են բնակվել կիսաավեր խնդիրներով լի խոնավ շենքում։ Համբարձումյան 8 հասարակում գտնվող շենքը հայտնի է բազում թաղամասում, շենքի առաջին 3 հարկերը բնակեցված չեն, դրանք մինչ եկաշարժը նախատեսված են եղել սպասարկման ոլորտի համար, իսկ հիմա թալանված են, պատերը քանդված, անմխիթար վիճակում են, կարճ ասած տարածքը վերածվել է համակաղաքային զուգարանի։ Արդեն տուալետ է դարել վարորդների համար, իսկ մեզ համար է արշահոտություն ամառնել, ասկե վախենում ենք, որ ինչ-որ մի հիվանդություն, մի բան արդեն կծակի, անմիջապես մենք վերևն ենք։ Այդ հոտը սպանում է, պատկերացրեք, որ հակագազա պետք այն կողքով մանավաշենքի այս կողքով քայլեք, ինչ մուսը ռասես լցրած է։ Չբնակեցված հարկերի անմխիթար վիճակի պատճառով շենքում հաճախակի են լինում ջրահեռացման և ջրամատակարարման խողովակաշարերի վթարներ։ Օրերը ցրտմա, սկսում այս ներքևի տակը, որ փուչա, սկսում արդեն սարելը ներքև, կանալիզացիան, ու սկսում ահա, որ ձևով բթալով ես կանալիզացիա ջուրը, վերևի զծնում են, կալիսա լրիվ լցվմատում։ Մենք անհատակ ջրագրեր ենք անցկացնում, սակայն հիմա ցմերա առավոտը ջուրը միացնում ենք, երեկոյան հայեն, չգիտեմ, հա, անջատում ենք խովակի ամբողջու թավմա պատվալային հարկ, իսկ հիմնական ջրագիծը ծմերը այնքան ենք տակացնում, որ քայքայվելա։ Խնդիրների վերաբերյալ բնակիչները բազմիցս դիմել են համապատասխան կառույցներին, որպեսզի գոնե առաջին 3 հարկերը փակվեն, որ խողովակաշարերը չվթարվեն, բայց մինչ օրս խնդրին լուծում չի տրվել։ Անտերության մատնված առաջին 3 հարկերից օգտվում են նաև թափարող կենդանիները, որոշներն էլ աղբն են այստեղ թափում։ Շենքը վատ շենք չի, բայց առաջ 3 հարկերը դարել են հանրային և այդպես շանակ, հա, տուալետ, փոքր անչափահաս երեխաները այդ առաջի 3 հարկում, ում երեխան ցանկանակ իմանալ ծխումա, մեր շենքի տակ խնդրեմ, իսկ դա ծնողները անտեղյակ են, ծխում են, երեխեք են, մեղք են, կամ կախվում են, կնգնեն, կկոտրվածքներ կառաջանան։ Կոյուղատարերն ու առաջին հարկի աղպակույտերը անտանելի են լինում նաև ամռանը, շոգ եղանակին գարշահոտությունը տարածվում է բնակարաններով, իշխանություններում բնակություն են հաստատել կրծողները։ Էլ ինչ ասեմ, հիմնական մեր պրոբլեմը, որ հիմա շուտով կսկսվի, դա կոյուղիների սարճելն է, ահավոր վիճակա, ձմերները շատ ահավոր ցուրտ է,
ջրերը սարճում են, կրիսները շրջում են աստիճանների վրա, տանիքը անսարք վիճակում է։ Խնդիրներն այնքան շատ են, որ բնակիչները թվարկելիս մոռացել էին ամենագլխավորի մասին. Շենքը վթարանության 4 աստիճան ունի։ Բայ այնքան բողոքել ենք արդեն, այլ համբերություն չկա արդեն, այլ չենք էլ ցանկանում, որ բողոքենք, շատ ենք բողոքել։ 7-րդ համահարկում մի բնակիչ ունենք, որ երևի ամեն տարի դիմումը գրել է, ամեն տարի բողոքվել է, մի 2 տարի առաջ եկան, մենք շատ ուրախացանք, որ այս կվերանորոգեն, բնակելի կդարձնեն բան, բայց նույն ձևի սարավ այդ գործերը։ Տանիքը նույնպես նորոգման կարիք ունի, վերելակը չի գործում, շենք բերող ճանապարհի մասին էլ խոսք չկա։ Բնակիչները հույս ունեն, որ գոնե թվարկված խնդիրներից որոշները լուծում կստանան, իսկ բարեկարգման աշխատանքների ժամանակ էլ պատրաստական են օգնելու խնդրին շուտափույթ լուծում տալու համար։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լոռու մարզպետարանի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժինը հրավիրել է խորհրդակցություն, քննարկվել են սոցիալական ոլորտի բարեփոխումները, օրակարգում հատկապես խնամքի կենտրոնների վերակազմակերպումն է։ Անահիտ Կարապետյանն է շարունակում։ Լոռու մարզպետարանի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժինը, հաշվի առնելով պետական քաղաքականության նոր ուղղվածությունը կապված շուրջօրյա խնամքի իրականացնող հաստատությունների վերակազմակերպման հետ, նախաձեռնել էր հանդիպում Վանաձորի սոցիալական աջակցության տարածքային կենտրոնի դեպքվարողների և Վանաձորում գործող ցերեկային խնամք իրականացնող կառույցների հետ։ Հանդիպմանը մասնակցում էր նաև Սուրբ Ղազարի Օրդենը բարեգործական հիմնադրամի ներկայացուցիչը։ Հանդիպման նպատակն էր, որպեսզի յուրաքանչյուրն իր կողմից ներկայացվող ծրագրերին ծանոթացնի, նաև 2018-ի անելիքները ներկայացնի, ինչպես նաև թե որքան ազատ տեղ ունեն, ենթադրենք իրենց ցերեկային կենտրոնը կարող է սպասարկել եւս ինչ որ քանակի երեխաների։ Խնամքի կենտրոնը մոտ ապագայում կվերակազմակերպվի, արդյունքում կլինեն նաև երեխաներ, որոնք կվերադառնան ընտանիք, սակայն ընտանիքներում դեռևս չկան այն ռեսուրսները, որի միջոցով լիարժեք խնամք իրականացվի նրանց համար։ Հանդիպման նպատակներից մեկն էլ այս խնդրի լուծման ներուղված։ Երեխաները ստանան հասարակական աջակցություն և ճիշտ տեղավորում կազմակերպվի։ Այն երեխան, որը ունի ավելի շատ կրթական կարիք, ուղղորդվի այնպիսի ցերեկային կենտրոն, որը կարող է կրթական խնդիրների հարցում աջակցել։ Երեխաները, որոնք ավելի մեծ տարիքի են և կարիք ունեն մասնագիտական կողմնորոշում ստանալու, նրանց ուղղված ծրագրեր կան մեր քաղաքում և դեպքվարողները տեղյակ լինեն, որ որ ընտանիքին, որ կառույց ուղղորդելը ավելի նպատակահարմար կլինի, որպեսզի պակաս ցավոտ լինի երեխաների վերադարձը ընտանիք և ավելի հեռանկարային լինի ընտանիքը զարգացնելը, ընտանիքի խնդիրները վերհանելը և համապատասխան լուծումներ տալը։ Իսկ հանդիպման վերջում Սուրբ Ղազարի Օրդենի ներկայացրած ծրագիրը ներկաները մեծ ոգևորությամբ ընդունեցին հիմնադրամի կողմից հնարավոր սննդի և հագուստի տրամադրման ակնկալիքով։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հիմատոների մասին Վանաձորում ամանորի նախապատրաստական աշխատանքները արդեն սկսվել են, համայնքապետարանը այս տարի 500 000 դրամ ավել գումար կհատկացնի, բայց քաղաքի տոնածառի հիմնական տեսքը կմնա նույնը, ինչպես կծախսվի ավելի քան 5.5 միլիոն դրամը, պարզել է Վաչե Մատինյանը։ Վանաձորում սկսվել են ամանորի նախապատրաստական աշխատանքները մարզի գլխավոր Եղևնին, որը 4 տարի շարունակ ճանաչվել է Հանրապետության լավագույն Եղևնին, այս տարի ի տարբերություն նախորդին էապես չի փոխվի։ Մարզկենտրոնի սրտում հայքի հրապարակում տնական ձևավորման աշխատանքները մեկնարկել են դեկտեմբերի 1-ից, զարդարվել են շատրվանները, տեղադրվել է հսկայական ամանորյա խաղալիքը, հերթը Վանաձորի կանաչ գեղեցկուհուն է։ Հիմա արդեն ոչ միայն տոնածառը, այլ քաղաքում որոշակի տարածքներում արդեն իսկ նախապատրաստական աշխատանքներ են տարվում, որպեսզի այս տարի մի քանի օր փորձենք շուտ արդեն լույսերը, տոնական լույսերը վառեն։ Բյուջեից այս տարի տոնական միջոցառումների համար հատկացվել է 5.5 միլիոն դրամ, նախորդ տարվա համեմատ 500 000 դրամով ավելի, ինչպես կծախսվեն գումարները, պարզաբանում է պատասխանատուն։ Քանի որ նոր տարի, անցած տարի տոնածառը բոլորովին նոր էր, ամեն դեպս կոնկրետ տոնածառի վրա փոփոխություններ չին կլինեն, բայց կլինեն։ Ամեն դեպս շեշտը այս տարի դրնելու ենք քաղաքի տարբեր թաղամասերում և որոշակի նոր լուծումների։ Քաղաքապետարանում հույս ունեմ, որ այս տարի էլ Վանաձորի Եղևնին կճանաչվի լավագույնը։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։
Հիմա տեղափոխվենք Վարդանյան Նունեի հաշկի տակ, ով գտել ու ներկայացնում է գեղեցիկ եւ խնամված լինելու բանաձևը։ Գեղեցկության մասին հոգալիս պետք է սկսել հոգուց եւ սրտից։ Այս համոզմանն է աշխարհահռչակ դիզայներ Կոկո Շանելը։ Յուրաքանչյուր կին ունի իր յուրահատուկ գեղեցկությունը, ուստի այն տեսնել, առավել եւս ընդգծել դա պահանջում է մեծ վարպետություն։ Վանաձորի սրտում գործող Նունե Վարդանյան կոսմետոլոգիական սրահը տարիներ շարունակ իր հաճախորդներին է մատուցում որակյալ եւ որ ամենակարևորն է ուժական ծառայություններ։ Իմ աշխատանքային փորձի մեջ յուրաքանչյուր օրը գունային ներդաշնակությունները, բորակական նոր փոփոխությունները արդեն կիրառված են, կիրառելի են բոլորովին մոդեռն, ավելի նոր գործիքավորումների եւ նյութերի տեսակով կարողանում ենք ոչ միայն կոնկրետ, այսպես ասեմ, մեյքափի միջոցով գեղեցկացնել մարդուն, այլև երբեմն նոր հեղուկների միջոցով, որոնք ֆիլերներ են կոչվում, արդեն առկա են մեր մոտ, ավելի նոր ֆիրմաների հզոր ազդեցություններով կարողանում ենք նույնիսկ ձևափոխել գնոջ եւ տղամարդու դեմքը։ Կինը ուրիշ աշխարհ է, որին անհրաժեշտ է անընդհատ փոփոխություններ, նորաձևություն եւ այլն։ Այդ իսկ պատճառով սրահը համալրված է ժամանակակից ցարքավորումներով, որը հնարավորություն է տալիս իրականացնել տարբեր սպեկտրների ծառայություններ։ Ըստ տնօրենի, տարիների ընթացքում հաճախորդների պահանջներն ավելացել են, ուստի խնդիր կար նորը սովորելու եւ տրամադրելու ցանկացողներին։ Եթե սկզբում սրահը իր հաճախորդների ներկայան մեր դիմահարդարմամբ եւ դեպքի մաշկի բուժմամբ, ապա այսօր գործում է ասեղային եւ ոսկային էպիլացիա, ականջի դակում, գործունքների հեռացում, մսագնդիկների կոագուլյացիա, հոնքերի մշակում, դեմքի համար պարաֆինային տակ դիմակներ, մերսում, կնճիռների բացում, դեմքի մաշկի վերքերի բուժում, բոդի արտ նկարչություն մարմնի կամ դեմքի վրա, տատու, պիրսինգ եւ այլ ծառայություններ։ Ուզեցել եմ ինձ վրա աշխատեմ անընդհատ, մի ոպե կանգ չառնեմ, որովհետեւ անընդհատ առաջ խաղացումներ պետք են, միտեղ հնարավոր չի կանգ առնել։ Նունե Վարդանյան կոսմետոլոգիական սրահի ձեռքբերումներից է նաև վերջերս համալրված նոր ճառագայթային սարքը, որը աշխատում է երեք ուղղությամբ՝ վերացնում է չստացված դաժվածքները, կատարում է ֆոտոէպիլացիա եւ հեռացնում է դեմքի վրայի լաքանները։ Իմ լազերային նոր սարքավորումն է, նա բաղկացած է երեք գլխիկներից, մեկ աշխատում է լազերի ճառագայթի միջոցով, որը հեռացնում է անցանկալի ընկած տատուները, պիգմենտները, ունի մազահեռացման գլխիկը եւ ունի ֆոտո երիտասարդացում, որ կատարվում է մի քանի նյութի տեսակով։ Ինչ վերաբերում է գնային քաղաքականությանը, Նունե Վարդանյանը նշեց, որ արվել է հնարավոր ամեն բան, որպեսի մատուցվող ծառայությունների գները հասանելի լինեն բոլորին։ Այստեղ իրականացվում է նաև դասընթացներ, սրահը գտնվում է 3-րդ դպրոցի հարևանությամբ։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այսքան այս թողարկման համար սպասվող եղանակի մասին տեղեկությունները վարկյաններ անց են Անի Անդրեասյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում օրվա հաճելի շարունակություն։Եղանակի տեսության աջակիցն է Evadent ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։ Դեկտեմբերի 5-ին սպասվում է առանց դեղումների եղանակ, իսկ ամսի 6-ի օրվա 2-րդ կեսին ձյան եւ ձնախառն անձրևի տեսքով, ամսի 7-ին հանրապետության ողջ տարածքում ձյան տեսքով եւ 8-ի գիշերը հարավային շրջաններում սպասվում են դեղումներ։ Այնուհետ ամսի 8-ից 3-ը եւ ամսի 9-ին դեղումներ չեն դիտվի։ Կամին հարավարևմտյան 3-ից մինչև 8 մետր վարկյան արագությամբ, 6-ին և 7-ին առանձին շրջաններում սպասվում է քամուր ընկնացում 20-ից մինչև 25 մետր վարկյան արագությամբ։ Լեռնային գոտիներում նույնիսկ բուք և ցածր հորիզոնական տեսանելիություն։ Օդի ջերմաստիճանը 6-ից 3-ը և 7-ից 9-ն աստիճանաբար կնվազի 5-ից 7 աստիճանով։ Նորու մարզում դեկտեմբերի 5-ին սպասվում է անպամած եղանակ ամենուրեք, բայց արևի ուղեկցությամբ։ Բոլոր քաղաքներում կեսօրից հետո ամպերը լիովին կզիջեն իրենց տեղն արևին, բաց երկնքում։ Տաշիրում կդիտվի 2 աստիճանից մինչև 9 աստիճան տաքություն։ Ալավերդիում կգրանցվի 3-ից մինչև 10 աստիճան տաքություն։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի գիշերը 2 աստիճան ցուրտ, ցերեկը 7 աստիճան տաքություն։ Ստեփանավանում սպասվում է 2-ից մինչև 10 աստիճան տաքություն։ Վանաձորում դեկտեմբերի 5-ին կգրանցվի 1-ից մինչև 11 աստիճան տաքություն։ Երևանում սպասվում է 2 աստիճան սրտից մինչև 9 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում նույնպես սպասվում է անպամած եղանակ ամբողջ օրվա ընթացքում արևի ուղեկցությամբ։ NASA-ն հրապարակել է անիրական սյուռ ռեալիստական նկար, որն իրենից ներկայացնում է Յուպիտերի ամպերի տեսքը։
Յունոնա Արբանյակը նկարահանել է այս տեսարանը հոկտեմբերի 27-ին։ Նկարը բացի գեղեցիկ լինելու ցույց է տալիս նաև մեր համակարգի ամենամեծ մոլորակի մթնոլորտի բարդ կազմվածքն ու փոթորկայնությունը։ Իսկ ահա ռուսական Արբանյակի մի հատվածի վրա հայտնաբերել են կենդանի բակտերիաներ չբացահայտված ծագմամբ։ MKS մոդուլի արձակման ժամանակ դրանք չեն եղել, հետևաբար հայտնվել են տիեզերքում։ Ներկա պահին նրանց հետ ազատում են գիտնականները և հայտնում, որ ամենայն հավանականությամբ նրանք անվտանգ են։ Հատկանշական է, որ երկրից վերցրած բակտերիաները նույնպես գրատևել են տիեզերքում։ Այսօր այսքանը եղանակային նորություններից, ցտեսությունը։